մարզավարապետ, որ հանկարծ չասեն դուք հայրենիք չունեք։ Մեկը միած շատ դիտան ուտյան սովորած երևի, ասել էր, որ ֆաշիստ է ասածով, ես նորից կրկնում եմ, մեր ասելիք հետևյալն է, ոչ թե այս ինչ մարդ ունի, այս ինչ մարդ է ունեն, մի ասա այդ բանը, բաժան է ծանկած, ունեն սիճան ոչ ունեն։